Հունվարի 1-ից իրավաբանական ընկերությունների համար էլեկտրաէներգիայի սակագինը 1 կիլովատի դիմաց բարձրացել է մոտ 12 թեթրիով։ Այդ պատճառով պետությունը կմարի 2020 և 2021 թվականի սակագների տարբերության կեսը։ Ինչպես նաև Վրաստանում սննդամթերք կարտադրող ընկերությունները կստանան էլեկտրաէներգիայի սուբսիդավորում։ Սուբսիդավորումը կվերաբերի հացաբուլկեղենի, մակարոնեղենի, կրախմալի, մսեղենի, ձկնեղենի, հրուշակեղենի, կաթնամթերքի, մրգի, բանջարեղենի վերամշակմամբ զբաղվող ընկերություններին։ Շաքար, համեմունք, դիետիկ, սնունդ և կենդանական կեր արտադրող ձեռնարկությունները ևս կսուբսիդավորվեն։ Տեղյակ չեմ, բայց քանի որ դուք կսեք, մենք պետության դեմ ինչ կռանք ենք, օրենք է, ուրեմն օրենք է։ Առաջմս խալաձելնիկները չենք միացնի, այդքան շատ էներգիա չենք ծախսի, ամառը արդեն 50-60 լարի գելի ամսե գան, իսկ հիմի գելի իմս, օրինակ խանութից աշխատանքի էլեկտրո ծախսս գելի 18-ից 20 լարի, 12-ին ես նոր բերությունը մուծե, այնտեղ արդեն թանգնակ, իհարկե թանգնակ է, մեր տոկի ծախսը թանգնակ, այդպես դուրս չի գա, ենթադրենք 100 կիլովատ կարելի, 100 կիլովատը 5 գեներով իշկանգ են է, 18 լարի, բելուս 12-ս 6-ը հանած, իհարկե մեզի վնասկուկա։ Բայց որ պետական օրենքը նախատեսած, մենք ինչ կռանք ենք, մենք միևնույնն է պիտի աշխատենք։ Սուբսիդավորում ստանալու համար ընկերությունները պետք է հունվարի 13-ից 27-ը առցանց հարթակում հայտ լրացնեն հետևյալ հղումով.